ասում տղաներին, իսկ հիմա դիմավորում ենք չարե։ Բարև ձեզ։ Գիտեք, իրականում գնալով ամեն բան թանգանում է, մենք բոլորս էլ տեսնում ենք, օրինակ կարտոշկեն այնքան է թանգացել, որ գյուղերում փեճի վրա կիվի են պլեճանում։ Կանաչին այնքան է թանգացել, որ հարսանիքներին հարսը խառը կանաչի է հետ շպրտում։ Հացը այնքան է թանգացել, որ կակային հաց են ասում։ Բժշկի կանաչը այնքան է թանգացել, որ մահը ավելի էժանով է գալիս։ Դեղցը այնքան է թանգացել, որ կիլոն չի 1000 դրամ, ռոպեն է 1000 դրամ։ Ժամանակին սիգարետ էինք հատիկով առնում, հիմա խաղող է։ Ծիրանը այնքան է թանգացել, որ մեր ազգային միրգը դարձել է բանանը։ Որ հարցնում ես Ծիրանի կիլոն ինչքան է, ասում են 1500 դրամ։ Ասում ես, բայց ի՞նչ է այդպես թանկ, ասում են դե կարկուտը ծեծելա բերք չկա, ասում ես, հա։ Հետո մտածում ես, ասում ես, բա լավ, բա ոչխարի մսին էլ հո կարկուտը չի ծեծել։ Կամ հոսանքին, կամ գազին, կամ հարկերին, կամ մետրոյի ժետոններին, կամ պուտանկեքին։ Ունես տպավորությունը, որ ծաղկաձորում կլոր տարի կարկուտ է գալիս։ Մանավան զմրանը։ Նու եթե տենց է լավ կլնի, որ մի օր կարկուտը ծեցի նաև թոշակներին ու աշխատավարձներին։ Շնորհակալություն, չարենց, ձեզ համար։